Բարեձեզ, Իրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք Էկոմեդիա ցանցի համահիմնադիրն Այնե Կիրակոսյանին։ Շնորհակալություն Տիկին Կիրակոսյան հրավերն ընդունելու համար։ Տիկին Կիրակոսյան, նախ սկսենք ամենավերջին իրադարձություններից, հա, Նիկոլ Փաշինյանը ներկայացրեց կառավարության նոր 100 փաստերը ձեռքբերումների, այդ թվում նշելով, որ ընձայռուծը Վայոց Զորից, այսպես ասած, տեղափոխվել է Ենոքավան։ Որքանով էր սա ձեռքբերում այն էլ կառավարությանը։ Նախ բարև ձեզ, շնորհակալություն, որ հրավիրել եք։ Եվ այսօր մի հատ ուրախ լուր ասեմ, հետո անցնենք Նիկոլ Փաշինյանին եւ ընձառյուծին։ Մենք տանը շատ էկզոտիկ մի հատ կենթանի ենք պահում, դա մեծ սարդ է։ Եվ այդ սարդին այսօր առաջին անգամ ձմեռից հետո մենք մեծ մորեխ էինք գտել, դրել էինք, որ ուտի։ Հետո պարզվեց առավոտյան արթնացանք, ինչ որ տարօրինակ մեծ որդ էր սարդի տերարիումում, մտածեցինք սկզբից, որ այս որդը որտեղից, գուցե տորֆի հետ ինչ որ սերմ ա գնացել, աճել եւ այլն։ Վերջը, որպեսզի շատ չերկարացնեմ, պարզվեց այդ մորեխը, սառանչառուսերեն ասածը, ձույ է դրել։ Երևի մոտավորապես այսքան երկարությամբ։ Եվ իհարկե չթողեցինք, ցավում եմ, կարող է ոչ բնապահպանական բան եմ ասում, մեր սարդին չվնասելու համար, սառանչային էլ, մորեխին էլ բաց թողեցինք, բայց շատ բան իմացանք տնեցիներով, եւ երեխաները տան, եւ նույնիսկ ամուսինս, որը նույնպես լրագրող է։ Այսինքն, ինչի եմ այսպես սկսում ամեն ինչը, որպեսի ընձառյուծի մասին կամ որևիցե ինչ-որ թեմայի մասին խոսալ, պետք է կամ անմիջապես դու առնչվես, խորքից հասկանաս, տեսնես, թե բնության այս կենթանին կամ այս բույսը ոնց է աճում, ոնց է ինքը բազմանում, այդ ամենից այնքան լավատեղյակ լինես, որ պիսի որպես լրագրող պատվով ամեն ինչը ներկայացնես։ Հիմա անցնենք ինձ թվում է, որ հիմա ասելու եք, որ հաջորդ 100 փաստում նաև սարդի ձվադրմանը պետք է նաև կցել։ Կարծում եմ, որ մեր կոլեգա Նիկոլ Փաշինյանը, նախկին կոլեգա, որովհետև ինքը արդեն լրագրությամբ չի զբաղվում, այդքան էլ լավ չի հասկանում բնապահպանությունից, կենսաբազմազանությունից ընդհանրապես, եւ ես կուզենայի, որպեսի այդ ոգևորությունը նաեւ լիներ ավելի խորքային։ Գուցե ես համեմատեցի տեքստերը այն ինչ որ ասել է վարչապետը եւ արդեն նախկին նախարար շրջակա միջավայրի, որովհետև այդ նախարարը փոխեց նաև բնապահպանություն բառը շրջակա միջավայրով, ինչը որ ես այդքան էլ լավ չեմ ընդունում, քանի որ շրջակա միջավայր կարող է լինել նաև տիեզերքը, իսկ մենք տիեզերքում կարողանում ենք շնչենք, դա մեր շրջապատն է, դա մեր ինչ որ ապրելու վայրն է, չէ, որտեղ ընդեղ թթվածին չկա, լավ շատ չշեղվենք։ Իմ ասածս այն է, որ այն ինչ որ գրել էր նախկին նախարարը, նույն բանը կրկնել էր պարոն վարչապետը, եւ կուզենայի ընձառյուծի մասին, եթե մենք ժամանակ ունենք, մի փոքր պատմեմ, մոտ երևի 3 րոպե կամ 5 րոպե թող լինի։ Ընձառյուծի ծրագիրը պահպանության մենք մոտավորապես 15 տարի առաջ ենք սկսել, եւ այդ ծրագիրը սկսել է բավականին համաշխարային առումով ճանաչված բնապահպանական հիմնադրամ, որը այդպես էլ կոչվում է բնության համաշխարային հիմնադրամ։ Այդ հիմնադրամը կարելի է պանդայի նշանով ճանաչել, բոլորը տեսել են այդ նշանը, եւ նրանք զբաղվում են պահպանվող տարածքներ ձևակերպելով, ձևավորելով, ազգային պարկեր կարող են դրանք լինել, կարող են լինել արքելոցներ եւ այլն։ Ինչն է նրանց նպատակը, որպիսի մանավանդ վերացող տեսակները, իսկ հովազը դա կարող եմ մեկ բառով ասեմ, որ ինքը աշխարի կատարյալ գիշատիչ կենթանին է, մեծ կատուների ամենակատարյալ գիշատիչն է, այսինքն ինքը լավ որս է անում, իրանից լավ որս անող չկա։ Եվ 15 տարի առաջ, երբ որ առաջին անգամ Հայաստանում այդ կազմակերպությունը եկավ, հենց այդ նպատակը ուներ, որպեսի մեր տարածաշրջանով ուղիներ գծի, միջանցքներ են դրանք կոչվում, կենթանիների անցուղիներ, եւ նաեւ ինչու՞ չէ, որպեսի հովազը հենց բնակ
կվի Հայաստանում, որ Հայաստանը ընկալի ոչ թե ուղակի միջանցք, որ կարող է անցնել դառնալ, ասենք Թուրքիայից կամ Պարսկաստանից, Ադրբեջանից և նույնիսկ Հյուսիսային Ռուսաստան, որտեղ մի քանի տարի առաջ շատ թանկարժեք ծրագիր են սկսել, եթե կհիշեք Սոչի Օլիմպիադան, Ռուսաստանի ուրեմն նախագահ Վլադիմիր Պուտինը հենց երկու հովազների սիմվոլիկան ներկայացրեց, որով իրենք սկսում էին հովազի վերադարձը Հյուսիսային Ռուսաստան, և Սոչիում տեղ հատկացրեցին մի ամբողջ մեծ հեկտարներով անտառներ են, որտեղ տարբեր երկրներից, Ֆրանսիայից, Պարսկաստանից բերվեցին հովազներ, որ կազմվի մայրական կազմ, ունենան ձագուկները և այդ ձագուկները նոր բաց թողնեն հիմնականում Հյուսիսային Ռուսաստան, դա Դաղստանի և Կովկասյան ուրեմն արքելոց է կոչվում։ Այդ տարածքը ես ներկա եմ եղել և Հայաստանից էլ մի քանի լրագրողներով գնացել ենք, այդ ծրագրի ակունքներին ծանոթ ենք, իսկ քանի որ նաև ես խորացված եմ զբաղվում բնապահպանական թեմաներով, միջիվա հիմա ես կապի մեջ եմ լավագույն մասնագետների հետ, որոնք զբաղվում են հենց հովազի հարցով, և նրանց խոսքով Հայաստանում լավ է եղել այդ 15 տարվա ընթացքում, բայց և նույնիսկ մենք արձանագրել ենք 7-ից 9 առանձնյակ հովազների, ունեցել ենք Սյունիքի մարզում նույնիսկ մայրական կազմ, դա շատ կարևոր է, եթե մայրը կա, ուրեմն ձագուկները կլինեն, ուրեմն ընտանիքը քո երկրում է արդեն բնակվում։ Ցավոք սրտի մի քանի տարի առաջ այդ մորը սպանեցին իր երկու փիսիկների հետ, հետո էլ Արուին, ավելի շուտ կասեմ, և մենք շատ վատ միտում ունեցանք այդ տարածաշրջանում, Սյունիքի, որտեղ Արևիկ ազգային պարկն է, նոր է ձևավորվել, և այդ ազգային պարկը հենց բնության համաշխարհային հիմնադրամի շնորհիվ է ձևավորվել, այսինքն քարտեզագրումը նրանց մասնագետների և մեր բնապահպանության կենսոլորտային ուրեմն կենսառեսուրսների գործակալության մասնագետների հետ է կազմվել։ Արևիկից մի քիչ դեպի Կապան, երբ որ գալիս ես, մենք ունենք Զանգեզուր արգելավայր և Շիկահող արգելոց, որի մասին մենք գրականության մեջ ենք ծանոթ, և Անանյանը և Բակունցը նկարագրում են նաև հովազի արկայությունը, բայց ցավում եմ, էլի նորից պետք է կրկնեմ, երևի ժողովրդական բառով ասած, որսագողերը քոքը տվեցին, հա, այդ հովազների, որոնք եկել էին, վերադարձել էին և ակտիվ գնում գալիս էին Պարսկաստանի կողմ։ Այդ կենթանները շատ սպեցիֆիկ կենթաններ են, նրանք կարող են 100 կիլոմետրից միջև 1000 կիլոմետր օրվա, 2 օրվա մեջ կտրեն գնան, և Ենոքավանում հայտնվելը մի քիչ կոնկրետ իմ տեսակետից նաև պետք է պարզաբանումներ ունենա, քանի որ մի քանի ամիս առաջ, չէ, Կապանից չէ, ասում են Վայոց ձորից, Վայոց ձոր նա կարող էր Նախիջևանի տարածքից հայտնվել, և ամեն մի հովազ, որպիսի մենք հասկանանք, դա իրոք ինչ-որ տարբեր ուրիշ հովազ է, նոր հովազ է, թե ոչ, իրա պուտիկներով ենք տարբերում, որովհետև իրենք ոնց որ մարդը տարբերվում են իրենց տեսքով, և ոչ մի կրկնվող նախշ չկա իրենց պուտիկների վրա, այդպես կարող ենք հստակեցնել, իրանք հստակեցրել են, ասում են, որ Վայոց ձորի հենց հովազն է, մենք կարող ենք նաև ընձառյուծ ասել ի դեպ, այդ կենթանում տարբերություն չկա և սխալ չկա, ուրեմ այս պահին, երբ որ մենք նայում ենք, թե մի քանի ամիս առաջ այդ որսկանը, որը նաև խոզաբույծ էր Իջևանի տարածքում, Տավուշում, ասացի նաև Ենոքավանի տարածքում, պատմում է, որ վնասված է լինում, ընկնում է հիվանդանոց, ասեց ինչ-ի ստացվում, որ այդ ընձայրության առաջինը տեսել էր նա, այո, նույնիսկ հարցակվել էր, եթե կհիշեք, սկզբում ասեցեր նա կատարյալ որսորդ է, հովազը շատ լավ գիշատիչ է, հարց է ծակում, ոնց այդ մարդը փրկվել, և մյուս հարցնել, որ որսկան է, ինքը չի հրաժարվում, որ որսորդ է,
կային այդպիսի մտքեր, որ կարող է ինքնա սպանել կենթանուն, եթե իհարկե կենթանին կար։ Բայց գիտությունը այսպես ասաց, երբ որ գնացին տեղում մասնագետները, կենթանաբանները, այդ թվում իդեպ մասնագետների մեջ կային մեր ազգային գիտության ակադեմիայի կենթանաբանության ինստիտուտի ողնաշարագիտության բաժնի ղեկավար, այդպես կարճ եմ ասում պաշտոնը, Մամիկոն Կեսաբյանը, եւ նրա հետ ես գիտնականի հետ խոսեցի, ինքն էլ ասաց, որ ես չեմ հավատում, որ ինքը սուտ ասի, որովհետև որսորդը միշտ գիտի, թե այդ ինչ կենթանի է։ Նա նկարագրում է ամբողջովին հովազ, բայց հետաքրքիրներ, որ բոլոր լաբորատոր անալիզները, որոնք Գերմանիային ուղարկել, եկել էին, որ հովազ չի, 99% դա կարող է լուսան լինել։ Մեկ էլ այս վերջերս իմանում ենք, որ տեսախցիկները հովազ են գրանցել հենց Ենոք Հավայանի այդ հյուրանոցային համալիրի անունը չեմ հիշում այդ տարածաշրջանում, եւ մենք բոլորս տեսնում ենք այդ լուրը միանգամից բնապահպանության նախարարություն են հայտնում բնության համաշխարհային հիմնադրամի աշխատակիցները, եւ վարկյաններ անց մեկ էլ տեսնում ես վարչապետն է հայտարարում։ Օրինակ ես որպես լրագրող այդքան արագ չէի հայտարարի։ Ես միշտ ստուգում եմ, նախապատմությունն եմ իմանում, որպիսի կարողանամ նորմալ մատուցեմ մարդկանց, թռուցիկ դա չլինի։ Ինչի համար, որովհետև նույն կենթանու բարորության համար շատ կարևոր է նաև չհայտնել տեղը, որովհետև ինչքան էլ որ նշեն, որ 2 միլիոն տուգանք հա կամ 100 միլիոն թեկուս տուգանք հա սահմանված, խփողը խփելու է։ Եթե կենթանին դուրս եկավ եւ սարերին եղած մարդիկ բոլորն են համարյա կարող են զենք ունենալ, հա ենթադրաբար խոսենք, նրանք էլ կարող են կրակել, եւ երբեք դուք չեք իմանա, որ ով ինչ սպանեց։ Կարող է հետագայում մորթու առկայությունը նշվի, որ այստեղ այսպիսի կենթանի ավերածվել։ Իրեն Կիրակոսյան, ըստ ձեզ պատահականություն էր, որ գազանը հայտնվեց հենց Ենոք Հավանում, թե այստեղ հնարավոր է ինչ որ մի բան ոչ բնական ճանապարհով սարքած լինի, որովհետև որպես փաստարկ վարչապետը նշում էր, որ անտառահատումները գնալով քչացել են, եւ կենթանին որոշեց հենց այդ ուղությամբ գնալ ու Ենոք Հավան։ Չակերտավոր ուրախացնեմ, որ անտառը կապ չունի հովազի հետ ընդհանրապես, քանի որ ինքը բարձր գոտիներում ապնդակում եւ իր կենթանները կարող են զանազան լինել, որոնք ապրում են հենց բարձրագոտիներում, որտեղ խիտ անտառ երբևիցե չի լինում։ Դրանք բեզոարյան այծերն են, մուֆլոնները, որոնք Հայաստանում գրեթե վերացան, ցավոք սրտի մոտ 300 առանձնյակ ունենք մենք մի 10 տարի առաջ, իսկ հիմա մենք ունենք միայն մի տեղ, եւ մենք ազատ գիելքում ուտքի իրավունք չունենք, որտեղ մասնավոր տարածք է դառը, բայց չեմ ուզում այդ տարածքի մասին խոսենք, որովհետեւ նույնիսկ լրագրողները ապահովված չեն, որ մի բանի մասին բարձրաձայնում են, մեկ էլ ինչ որ մի սենց պիտակավորում առնվազն չլինի կամ հայտարում են, դուք զրպարտում եք։ Կներեք, եթե մենք զրպարտում ենք, ապա դուք ապացուցեք, որ օրինակ այդ մուֆլոնը ձեր տարածքում չի, այլ ուրիշ տարածքում է, կամ այդ տարածքը ձերն է, թե ձերը չի։ Այսպես չեմ ուզում թռնենք այս կողմից այն կողմ, ուղղակի ուզում եմ ասեմ, որ անտառների առումով որոշակի, այո, մենք նվաճում ունենք, որ շատ չեն կտրում, բայց կտրում են, եւ դրա վառ իրականությունն է բնապահպանական տեսչության մարմնի նաեւ ներկայացված թվերը, եւ այս ընթացքում հենց նույն տեսչական մարմնից հեռացված մի քանի մասնագետների ուրեմն բառացի բանավոր խոսքը, որ իրենք նոր տեսչական մարմնի ղեկավարի հետ կոնֆլիկտի մեջ են եղել, քանի որ նոր տեսչական մարմնի ղեկավարը եղել է նախկին նախարար Էրիկ Գրիգորյանի դրածոն, եւ թույլ չի տվել նույն անտառային հատումների մասին բարձրաձայնել։ Բացի այդ, Տավուշի մարզում նույն Տավուշեցին ինքը շատ լավ գիտի, որ երբեք երևի պետք չի ասել երբեք, այսինքն անտառը մեկ է կտրվելու է, եւ կարող ենք ուղակի գնալ, մի օր մնալ, առավոտից երեկո մենք այդ սղոցի ձայնը կլսենք,
Լավ է, որ բնությունը այնտեղ խոնավ է, նպաստավոր է, որպեսի վերականգնվի, բայց որպեսի մենք ասենք, որ ամեն ինչ լավ է եւ մենք ընդհանրապես այլևս անտար չենք կտրում, նման բան չկա, հաստատ կտրում են ու բոլորն էլ գիտեն, ասենք աչաջուրի կամ դիլիջանի, չգիտեմ, թախտայից որ ժամին ինչ են բերում։ Դրա համար ի դեպ մենք մի քանի տարի առաջ դեռևս նախկին, այսպես ասած, իշխանությունների օրոք լրագրողներով կազմակերպել էինք հետաքննական այդպիսի այցեր դիլիջանի տարածք, Տավուշի հատվածները եւ աղմկահարույց այդպիսի մի քիչ ոչ թե գործեր եղան, այլ նաեւ ոստիկանության բացահայտումներ արեցինք, որ իրենք սխեմա կար, որով գործում էին, ուղղակի այդ մարդիկ ոստիկանների հետ լավ աշխատում էին։ Եվ ճիշտ գործեր էլ եղան, ինչ որ քրեական գործեր էլ եղան, բայց դա վտանգավոր գործ է ամեն ինչը լուսաբանել, որտեվ այդ մարդիկ հենց այնպեսի մարդիկ չեն, իրենց բիզնեսից որ ազատվեն։ Կներեք, մի հատ լրագրողի պատմություն եմ ասում, բայց հիշենք, որ ոստիկանապետը նույնիսկ գնաց Տավուշ, եւ մեր Տավուշի մարզպետի վերաբերմունքն էլ այդ անտարա հատումների հետ կապված ցույցեր եղան եւ այլն։ Այսինքն դա այնպիսի հասարակ բան չի։ Շատ հետաքրքիր օրինակ բան էլ կա, որ այդ Ենոք Հավանի որսկանին հիմա դրել են այդ հովազի պահապան։ Դա իմիջալոց դաստիարակչական աշխատանքին էլ է։ Որ նման որ Իրան ասում ես մի կրակի վրա գնա պահապան ե։ Այստեղ ուղակի ես միջազգային մասնագետների բանը կբերեմ, որպեսզի մենք հովազի թեման շատ չերկարացնենք։ Նաև հավելում, որպես ինչ վարկած ունեք, գազանը ինչպես կարող էր հայտնվել հենց Ենոք Հավանում։ Այդ շատ չէի ուզում, ուզում էի շրջանցեի, որովհետև դա պատասխանատու հայտարարություն կլինի, սակայն այդ մասնագետները միջազգային կասկածի տակ են նաև դնում, այդ միջազգային մասնագետներից բացի մյուս մեր հայկական մասնագետներից ասում են, որ կարող է եւ կամ կերակրած լինեն այդ նույն խոզերին, որ պահում են հատուկ բերելու այդ կողմերը, չգիտեմ ոնց է դա հնարավոր, համենայն դեպս հովազը հնարավոր է իր ուժերին գա, կամ քնածրել են, բերել են, այդտեղ նկարել են, կամ գուցե նույնիսկ չեն էլ քնածրել, գուցե ուրիշ տեղ են նկարել, այսինքն մի կողմից պետք է փաստ արկներ, որպիսի հաստատեն, որ իրոք հովազը այնտեղ գնում է եւ մնացել է, ոնց որ Խոսրովի արքելոցում ինքը արդեն 2 տարի Խոսրովից չի գնում, մասնագետներն են ասում, ես չեմ ասում, կամ էլ պետքա երևի ուղակի այդպեսի հապճեպ հայտարարություն չանեին, որպեսի մենք չկասկածենք, ձեռքբերում է թե ձեռքբերում չէ։ Չէ, ձեռքբերում չի։ Ձեռքբերում կլիներ, եթե մենք 7 ու 9 ասենք առանձնյակը հստակ ունենայինք, այսօրվա դրությամբ մենք հետևում ենք մոտավորապես 4 ընձառյուծի, դա շատ քիչ է, մենք Հայաստան հնարավորությունի 10 ընձառյուծ ունենա իր երկրում, հաշվի առնելով արեալը, բնակության, որովհետև ինքը Իրան շատ մեծ տարածք է պետք, Իրան սարեր են պետք, ժայռեր են պետք, անտառը երբևիցե իր համար կարևոր չի, քանի որ ինքը քարայրերում էլ է բնակվում, այսինքն մուտք ու ելքը պարտադիր քարայրներում լինում է, հենց այս տեսակի հովազի մասին է խոսքը։ Աշխարհում մոտավորապես 1000 ուրեմն հովազ ունենք, առաջավոր ռասիական կամ պարսկական են ասում, տարբեր ձևեր են ասում, որոնց հիմնական մասը Պարսկաստանում է, Պարսկաստանում վատ չի եւ հիմա Ադրբեջանում էլ վատ չի, որ համենայն դեպս մի քանի օր առաջ ձագուկներ ունենալու այդ պահը իրենք նկարել էին եւ մենք տեսանք։ Հիմա Հայաստանի դեպքում շատ կարեւոր է գոնե, եթե Խոսրովի արքելոցում եւ շրջակա շրջապատը պահպանվի, լավ պահպանություն լինի, գոնե կարողանանք Էքի, հա, ակնկալիք ունենանք, քանի որ Էքը սպეციფიկ կենթանի է հովազի դեպքում, ինքը շատ հեռու իր մոր կողմից չի գնում, եթե մոր կողմից ինքը հեռու է գնում, ապա իր եղբոր
որ հետ պետք է ճանապարհորդի։ Հիմնականում ավելի շատ արուներն են գնում դեպի ԷԷԿ եւ բազմացման շրջանը ոչ թե ԷԷԿ-ն է գալի դեպի Հայաստան, Հայաստանից հյուր գնում են մեր հովազները։ Հովազի մասով իսկապես Հայաստանը կարևոր միջանցք է, որտեղ ես ասացի տարածաշրջանով, եթե մենք նայում ենք եւ Ռուսաստանի ծրագիրը, որը ընդհանրապես մի 50-70 տարի առաջ վերացել է, իրանք նոր կենթաններ են ներմուծում, բնություն, որտեղ ինքը ժամանակին բնակվել է։ Այսինքն այդ միջանցքը, որ Հայաստանով էլ կարող են գնալ կան, Վրաստան, Ադրբեջան, մեր հայտնի ընձայռուծը ադրբեջանցի է, Նախիջևանցի թե Մեղրից։ Որ հայտնին, Ենոքավանցին։ Այն ինչ որ համարվում համարվում է Նախիջևանից կարող է լինել, որովհետև Վայոց ձորում ինքը ինչ որ միտեղից պետք է հայտնվեր։ Իսկ եթե մենք ճունենք բնակվող ուրեմն ընտանիք հովազի, ուրեմն մենք կարող ենք ենթադրել, որ դա դե Ադրբեջան է Նախիջևան, Նախիջևանի տարածքից հնարավոր է եկած լինի։ Ինքերակոսյան շատ անդրադարձանք ընձայռուծին, անդրադառնանք նաև ընդհանրապես հա շրջակա միջավայրի նախարարությունում տեղի ունեցող իրադարձություններին։ Ըստ էության ստացվեց, որ ամենավատ աշխատող նախարարությունն էր, քանի որ նախարարը ըստ էության դիմում գրեց եւ ազատվեց աշխատանքից։ Սակայն վարչապետը իր 100, եթե փաստերում նաև բնապահպանական, այսպես ասած, ձեռքբերումներ նշում է այն դրույթները, որոնք Էրիկ Գրիգորյանն էր ասել, նշանակում է, որ այդքան էլ դժգոհ չէր։ Չեն հասկանում, հասկանում են, ով է մեղավոր եւ ըստ էության լավ էր աշխատում նախարարությունը։ Ես չէի ուզենա անձերի վրա մենք կենտրոնանանք, բայց ցավոք պետք է արձանագրենք, որ անձերի վրա են երկուսն էլ հիմնավորվել։ Քանի որ եւ բոլորս էլ գիտենք, փոքր սա փոքր երկիր է, ինչպես դասականը կասեր, իրենք ընտանիքներով մոտիկ են եւ պատահականություն չէր, որ Էրիկ Գրիգորյանը դարձավ նախարար, որովհետև իրենց ընտանեկան կապերն էլ նաև դեր խաղացին եւ այն, որ ինքը ոլորտի մարդ էր, բայց ոլորտի մարդ էր եւ բնապահպանությունը ընդհանրապես ես կասեի, որ ավելի լավ է հանգիստ թողնել, քանց թե ինչ որ մի բան ձեռնարկել։ Վարչապետը ինքը հաստատեց, որ ոչ թե Էրիկ Գրիգորյանը իր հոժար կամքով է գրել, այլ վարչապետը ինքն է հորդորել, որպեսի Էրիկ Գրիգորյանը գրի դիմում եւ հեռանա իր զբաղեցրած պաշտոնից։ Եվ հիմնականում ինձ թվում է, որ ինչքան էլ հանդուրժել է վարչապետը, համենայն դեպս ակնհայտ, չգիտեմ, չեմ ուզում այտենց մտածել, որ Տավուշի անտառների ինչ որ մի անտառապահի խնդիր է եղել եւ դրա պատճառով է վարչապետը հեռացրել, ես ավելի հակված եմ կարծել, որ ընդհանուր առմամբ անիրատեսական ծրագրեր էին մցվել, 10 միլիոն ծառից սկսած, հիմա էլ ուռենիների ծրագիր են սկսում, եւ մենք երբ որ քննադատում ենք լրագրողներին, ասում են դուք անձնավորում եք, ես եք անում, են եք անում, այսինքն մենք ենք հլը մի բան էլ մեղավոր, որ մենք մասնագիտական ուրեմն հակասություններ ենք տեսնում իրենց ներկայացած ծրագրերում։ 10 միլիոն ծառի դեպքում ես կարող եմ ասել ուղղակի, որ եթե նույնիսկ չես հասկանում անտառագիտությունից, պետք է ուղղակի իմանալ, որ մեր անտառները արդեն տարիներով սովետից հետո երբևէ չեն գույքագրվել։ Կարող է մասնակի փոքր-փոքր հատվածներով գույքագրվել են, իսկ երբ որ դու ինչ-որ մի բան ես պլանավորում, դու պետքա պատկերը ամբողջական ունենաս։ Եթե դու չունես այդ պատկերը ամբողջական, ապա դու ո՞նց ես պլանավորում, որ դու ինչ-որ 10 միլիոն ծառով անտառ վերականգնում ես ան, կամ ով ասեց, որ Հայաստանում ամեն տեսակի ծառ պետք է տնկել, իսկ չէ որ այդ ծրագրում իրենք բերում էին ինչ-որ արտասահմանից, եւ դա նույնիսկ եղել է Բելարուսից, չգիտեմ, Ղազախստանից, թե էլի ինչ-որ երկրներից, այն տեսակները, որոնք հեչ պետք չուներ, որպիսի ներմուծվեին Հայաստան։ Եվ եթե խորանում ենք, եթե մենք շատ հետաքննական լրագրությամբ եք բանանում, պարզվում է, օրինակ Բելարուսը ինքը վաղուց ունեցել է մեր հետ բարեգործական ծրագիր եղևնիների հետ կապված, տեսակների, փշատերևների հետ կապված, Ղազախստանի հետ ինչ որ մարդիկ, այսպես թայֆայության բանով սկզբունքով
կարող են ծարբելել եւ փող աշխատել, բայց մեր տեղական մասնագետներին, դենդրոլոգներին ոչ մեկ չի հարցրել, ինչ տեսակի ծարդ ընկել կամ որտեղ ինչ պետք է անել։ Եվ մենք հիմա տեսնում ենք, որ այս կառավարությունը ասում է, գները կորոնավիրուսի պատճառով մենք չենք կարող այդ ծրագիրը իրականացնել։ Եվ գիտեք, ամենազազրելին ինձ համար, որ պետությունը ինքը ամեն տարի ունի անտառ վերականգնողության համար հատկացված բյուջե, բայց դուք դիմում եք ինչ-որ արտասահմանի հայերին և փնովելով նախկին իշխանություններին, որ 1000 դրամի համար էին փող հավաքում, էս էին անում, ձեռք առնելով եսի միջով, հիմա դուք ավելին եք անում, ավելի վատ ձևով եք փողահավաքով զբաղվում, քան նախկինները, ինչով եք ապա տարբերվում, ինչը փոխվեց։ Ես իսկապես որպես քաղաքացի և որպես լրագրող արդեն չեմ հասկանում ինչա կատարվում։ Եթե մենք անտառ վերականգնության 10 միլիոնի ծառի մասն ենք խոսում, մենք ինչու մեկ անգամ դենդրոլոգ նորմալ չունենք այդ նախարարության կազմում։ Փող նախարար է գալիս, Այսեր Ղազարյանը, դուք էնպես եք անում, որ այդ մարդը դիմում է, գրում է, ազատվում է, ու իրան ասենք ազատվելուց հետո փորձում է նախարարը ինչ-որ պիտակներ կպցնի, չի ստացվում։ Այսպես ոնց են գնալու նախարարի, նախկին նախարարի բոլոր կադրերը, փոխնախարներ, բացարձակապես կապ չունեն բնապահպանության, չգիտեմ, ավելի շուտ կենսաբանության, բիոլոգիայի, մասնագիտությունների, այսինքն նեղ մասնագիտությունների հետ կապ չունեն։ Գալիս է ինչ-որ արտասահմանի հայ, կարծեմ Իրիննա Ղափլանյան, եթե չեմ սխալվում, ընդամենը ինչ-որ Կասկադի մոտ կաֆե է ունեցել, որը կոչվել է Green Yesiminch, բայց դրանից չի փոխվում, որ ինքը կամ կազմակերպիչ է, պետական համակարգի կազմակերպիչ մենեջեր է, կամ էլ ասենք նեղ մասնագետ է այդ էկոլոգիայի ուղղությամբ, կամ ասենք թե այդ ծառերի մասով այնտեղ Վարդան Մելիքյան են բերել։ Ես շատ չեմ խորացել հարգելի Հրանտ, բայց գիտեք, որպես լրագրող ես չունեմ մի հատ մասնագետ այդ նախարարությունից արժանի, որ կարողանամ նորմալ իրենից հարցազրույց անեմ։ Ես այսօր գալիս եմ այստեղ և նախարարության խոսնակին տեսնելով ուղիղ եթերում անթատ հարցեր եմ ուղում։ Դուք ուռենու ծրագիրը 15-րդ ծրագիրն եք կառավարության մտցնում, աղքատությունը չէ, ճգնաժամը հաղթահարելու հետ կապված 200 միլիոն եք այդ ծրագրին հատկացնում, ես հարցեր եմ տալիս, արդեն տերևակայել են ծառերը, դուք ուռենի եք տնկում, բարձր գոտիներ եք նշում, 2000 քանի մետր, միջև 2400 մետր նշել են, և կազմակերպություններ եք նշում, որոնք իմ համար ավտարիցի չեն, միայն մեկ կազմակերպությունն է, Armenia Tree Project-ը, որ կարող ես ասել, հա, այդ մարդիկ ծառատնկման են զբաղվել։ Եվ մենք այս ծրագիրն էլ, հա, կտապալենք ասես անհեռանկար է։ Էս եմ ասում, նայեք, արդեն ամառ է գալի, հիմա իրանք այսօր առաջին անգամ գնում են, ցույց են տալի, թե կտրոնները ուռենով ոնց են տնկելու։ Ես հարց եմ տալի, ի՞նչ տեսակի կտրոն է, որտեղ բարձր գոտիում իրանք կարող են տնկել, չէ, կպնի։ Այսինքն, եթե դուք ուզում եք սոցիալական բեռը թեթևացնեք, ավել լավ է այդ մարդկանց այդ գումարը ուղակի տայեք, այդ մարդիկ իրանց հաց անեին։ Այո, շատ լավ է, որ բնապահպանական ինչ-որ ուղղվածություն կա, մարդիկ ինչ-որ մի բան կսովորեն եւ այլն, բայց հասկանում եք, ու՞մ եք կներեք գժի տեղ դրե, գնում եք հենց ասենք գետն է, այսպես Հրանտ ջան, նայում եմ ինքը ուղիղ եթերում, այստեղ բանա կտրոն ա տնկում 30-ից 50 խոսքի սանտիմետր, հարցնում եմ, շատ նման ա, որ ուռի չի, դա բարդի ա, վատ չի, շատ ուրախ կլինեմ եւ ուռի եւ բարդի լինի, ոչ միայն ուռի, այսինքն այդ տեսակետից ճիշտ կլներ, բայց ինքը տնկում ա հենց ափի եւ ջրի ուրեմն միացնելու տեղը, եւ հարց են տալի, ասում մակընթացությունը այդ գետի կարող է այդ մասնագետը ասել, ոչ պատասխանեմ ստանում, ոչ է, բայց իմ հարցը հենց հարց չի, գուցե սովորական մարդուն հենց հարց լինի, բայց ես հարցնում եմ ինչի համար, որտեվ 3 օրը 1 կամ քանի օրը 1 մակընթացություն ա լինում գետերի, եւ նա կարող է քշել այդ կարճ շիվը, որը դու խրել ես, չգիտեմ, ավազոտ, դու ինքդ ոտքդ դնում ես, եկամարդ ես քանի կիլոգրամանոց, միևնույն է, կարամ մակընթաց
անհատություն կամ այս հեղեղուտների հետ կաված ջուրը քշել տանել, այսինքն փողը ջուրներ բերել, փողը դուք տալիս եք, եսի քշումը ասում է չկպավ, կամ տանում եք սելիմի լեռնանցքում եք դնում, կներեք այս քամ ուժը կամ ինչի ուժը, այսինքն այնքան մակերեսային, այնքան թռուցիկ բաներ են անում, որ մենք լրագրողներով արդեն դարել ենք պրոֆեսոր իրանց քննադատելով։ Այդ նախարարությունը, որ խնդիրը նախարարության միայն Էրիկ Գրիգորյանը չէր, Էրիկ Գրիգորյանն էլ էր, որովհետև Էրիկ Գրիգորյանը իր մեծամտությամբ, ես ասեցի, ես չէի ուզենա, որպեսզի անձնավորվեր, բայց լրագրությունը անձնավորման պահը պետք է հաշվի առնել, չի կարելի օդից կախված լուրերի մասին գրել, չի կարելի անհասցե գրել, մեզ մոտ լրագրության, հայկական լրագրության մեջ շատ խիստ սենց սխալմունքներ կան, ուզում եմ մի քիչ փափուկ ասեմ, չվիրավորեմ, որովհետև երբ որ մի բան ասում ես, հիմա սովորույթ դադարը, որ վայ, դու ինձ ինչի ասեցիր, եւ քեզ կամ չեն խոսում, կամ սոցիալական ցանցում փակում են, բլոկ են անում, դու շիվարում ես էլի այսպես, բա որտեղից ինֆորմացիա քաղես, կամ հասկանաս ես մարդը այս պաշտոնին արժանի է, թե արժանի չի։ Տիկին Կիրակոսյան, կհիշեք, որ Նիկոլ Փաշինյանը իր ուղիղ եթերներից մեկի ժամանակ անդրադարձավ բնապահպանական, այսպես ասած, ոլորտը, հա, լուսաբանող լրագրողներին, խոստանալով, որ նրանք շրջայցեր կունենան հանքարդյունաբերության, այսպես ասած, ոլորտում տեղի ունեցող իրադարձություններին, ավելի հասու կլինի իրենց եւ այլն եւ այլն։ Մենք հասանք մեխին։ Դա էի ուզում հարցնեմ, թե այդ խոստումները մենք հենց այդ մեխից սկսեցինք այս կառավարության վրա հույս դնելով, եւ երկու տարի առաջ, երբ նոր հեղափոխությունը եղավ եւ նոր Էրիկ Գրիգորյանը նստեց իր պաշտոնին, ես գնացի, որպեսզի եւ առողջապահության նախարարի հետ հարցազրույց անեմ իմ գործընկերի Սպուտնիկի ռադիոյից, եւ հետո գնացի, որ բնապահպանությունից էլ նաև, նա ամեն չընդունեց, դա գիտեք, այդ ուրեմ շարժի բանի ժամանակ ոնց որ վիրավորական էր էլի, որ մարդիկ իբր ավելի ազատ էին ուզում շփվեին, ձեզ դրեցին նախարար, որպեսզի դուք ավելի բաց լինեք, եւ դուք լրագրողի դիմաց լինելով կաբինետում փակում եք։ Հետո ես եկա եւ գրեցի սոցիալական կայքում, մյուսները այդ գրածից տակ ավելացրեցին, մի խումբ էլ բացեցինք, պարզվեց Գրիգորյանը այնքան վատ մասնագետ է, ոնց ա եղել, որ ինքը այնտեղ ա եղել, հենց նույն խմբում պարզվեց, որ նա, ասենք, ինչ կապեր ունի վարչապետի հետ, իր քրոջ հետ, որ ասենք ինքը ունի իր բիզնեսը, ինչ ընկերական կապեր ունի, ասենք, նախկին կենթանաբանության այգու տնօրենի հետ, որին էլի ստիպեցին, որ դիմում գրի, դուրս գա, բայց ես օրինակ դեմ եմ այտենց պահվածքին, ես կողմնակից եմ, որպիսի եթե մարդուն ինչ-որ մի մեղադրանք է, ապա միջև վերջ բացատրեք ինչու եք աշխատանքից անում, թե չէ ստացումա ինքը ոչ մի բան չի արել, սուրպա գործից հանեցին եւ նա անպատիժ գնում է, բայց ինչու էր այդ ամանի պայքարը, ինչ էր կատարվում ի վերջո կենթանաբանական, եւ մենք թե վարչապետը որտեղից իմացավ, որ բնապահպան լրագրողներին պետք է աջակցի, Էրիկ Գրիգորյանը ի վերջո ինձ գրեց, որ այդ ժամանակ մենք Facebook-յան ընկերներ էինք, դե կարող եք այսինչ ժամին գալ, ես մոտը մտածեցի մեկ ասենց հպարտություն անեմ, ասեմ ինչի պիտի գամ, հետո ասեցի չէ, կգնամ, որովհետև գիտեք, այլ բանա, երբ որ կողքից ուրիշները ինչ որ բան են ասում, այլ բանա այդ մարդու հետ խոսաս, հասկանաս ճիշտ են խոսում, սխալ են խոսում, այո, հասկանաս ինչ ա կատարում, այդ ժամանակ ասեցի գիտեք, ինձ չի հետ ակրում, դուք ինչ եք ասում, ինչ չեք ասում, հա, մի հատ շատ հետաքրքիր դրվակ, որ երբևիցե կյանքումս չեմ մոռանա, նա ռոպեն մեկ ինձ նայում էր, երբ որ իր կաբինետ մտա ու հեռախոսին ասցի ինչ ա պատահ, գիտեք, Տիկին Կիրակոսյան, ինձ ասել են դուք շատ վտանգավոր եք, հազիվ եմ քմծի ծաղս պահել, ասցի վտանգավոր, ես համարում եմ ուղակի ուժեղ լրագրող, լավ, ես հասկացա, դուք հեռախոսից եք խոսափում, ես կարող եմ ամեն ինչի մասին խոսել եւ դուք կարող եք դա ձայնագրել, հեռախոսը տարա կողքի սենյակ, իր աշխատակցուհու մոտ դրեցի, եւ զրուցելու ընթացքում ես զարմանում էի, որ մարդը ոչ
թե բուն թեմայից էր խոսում, այլ ինչ որ բամբասանքներից, թե ինչու եմ ես այսինչի հետ ընկերություն անում, իմ կոլեգայի հետ, որ իբր այդ կոլեգան ինչ որ փողով նյութերագրում, ես իմ ինչ անում, այսինքն ճղճիմության աստիճանը, որ մարդը եկել է պաշտոնի եւ չի խոսում այն բուն իմ հարցերին պատասխանը, ես ասում եմ հանքարդյունաբերության մեջ մենք այս խնդիր ունենք, դուք եկել եք եւ պետք առաջին հերթին պոչամբարների խնդիրը լուծվի, որը որտեվ մենք ունեցել ենք այդ լուծման ծրագրերը գերմանական այսինչ կազմակերպության, այսինչ բանկի հետ, ինքը ասում է, երբ որ այդպիսի մարդիկ կան, չէ՞, որ դու ինչ-որ իդեա ես տալի, մեկ էլ ինքը նենց է ամեն շուրթ տալի, իբր դա իր իդեան է, մյուս օրը առավոտյան էր, թե երեկոյան միացնում եմ ուղիղ եթերը, վարչապետ նույն են բառերը, ինչ որ մենք խոսել ենք, ասում է, մենք նաև պետք է բնապահպան լրագրողների հետ, էլ ուրիշ բնապահպան լրագրողական ցանց չկա, մերնա, դուք էլ լավ գիտեք, հանքարդյունաբերության ստուգումներին իրենց կցենք, որպիսի ավելի թափանցիկ հանքարդյունաբերություն ունենք, ըստ օրենքի, մենք միջև օֆիցիալ չենք դիմում, մենք իրավունք չունենք հանքարդյունաբերուղի տարածք մտնել, հանքավայր, քանի որ դա մասնավոր տարածք է եւ կա անվտանգության նաեւ հարցեր։ Դրա համար դժվարանում էինք, մենք գրեթե ոչ մի տեղ չենք կարողանում վերջին տարիներին գնալ եւ խնդրում ենք եւ օրենքում ինչ որ փոփոխություններ անել։ Երկու տարի անցել, վարչապետ ինքն է ասել, մենք դեռևս փակ դռների առաջ ենք, ավելի փակ չի լինում։ Այս նախարարը նաեւ որոշեց, որ խոսքը պետք է փակի, ասելով, որ էկոլոգիական ինչ-որ բանի կոնվենցիաներից, Օրհուսի կոնվենցիաներից ելնելով դուք երևի հետևել եք, պետք է սահմանակ փակվի լրատվությանը որոշակի ինֆորմացիա տալու, ինչի պատճառով ուրեմն ռիպորտերը Բիզգրանից լրագրողներ առանց սահմանների դատապարտեցին դա, եւ մենք ՄԱԿ-ի գրասենյակ գրեցինք եւ այլն, այդ օրենքը որպիսի չմտցնեն, որտեվ մենք նախ սահմանադրական մեր իրավունքները ունենք խոսքի ազատության, երկրորդը ինչ անշանակում առանձին օրենք, որպիսի լրագրողը կարողանա աշխատել բնապահպանական ոլորտում, իրենք հետո պատճառաբանեցին, գիտեք, մենք ինչ որ կարմիր գրքյան կենթանիների տեղերը պետք չնշենք կամ եսի միշտ չանենք, մենք այդքան խելագար չենք, երկրորդը էթիկա գոյություն ունի լրագրողական, արդեն պետք չի նոր հեծանիվ հորինել, իդեպ հեծանիվների բիզնեսով էր զբաղվում նախարարը, եւ այդ ընթացքում երբ որ ինքը դեռ նախարար էր, ինքը իր բիզնեսը չէր թողել, դրա վառ իրականությունը իր էջը մտեք, ուղղակի տեսեք, թե ինքը այդ ընթացքում նախարարության ինչքան է գովազդում իր բայք եսի ինչը, դա էլ է էլի հետաքրքիր, կամ ինչու է խախտում օրենքը, Երևանի կենդանաբանության այգու անցնենք, քանի որ նաև իրենք ընկերական շրջապատի մեջ էին եւ այդ անձնավորության հետ, որը ի դեպ այդ ուռենի ծրագրերով էլ է գնացել, թե ինչ պայմանով, պարզ է, նախարարը ընկերներ, այդ ծրագրի մի մասը իրենց են նաև տվել, այսինքն ֆինանսավորում, Ռուբեն Խաչատրյանի մասն է խոսքը, եթե մենք խոսում ենք կենդանաբանական այգու մասին, խոսենք այն բացահայտ բաների, որը հենց Ռուբեն Խաչատրյանն էր ասում, ասոցիացիայի ժամանակ կոլեգաներիցս մեկը հարց էր տվել եւ ասել էր, այսքան ցույցեր են լինում, այդքան դուք մարդ եք հերացրել, վերջին մասնագետներին եք հերացրել եւ ձեր 1000 տարվա այսպես ասած ընկերոջը նույնիսկ հերացրել եք, խոսքը Մանուկ Մանուկյանի մասին է գնում, որը հենց կոորդինատորն էր եւ շատ լավ մասնագետ է, իդեպ դա սպეციფიկ ոլորտ է, չի կարելի ամեն մեկին կորցնել, մեծ խոշոր կապների մասնագետ Արմեն Պետրոսյանը այդ ցույցերին մասնակցելու համար աշխատանքից հանեց, բայց չի կարելի, չէ, դուք ցույց հարեցիք, հեղափոխություն արեցիք, բայց այդ հեղափոխական մարդկանց բոլորին ֆուտբոլի գնդակի նման տշեցիք եւ մնացիք հին էշելոնով կառավարելու այն մասնաբաժինը, որը փող է բերում։
Եվ հարց է տվեցին կասուլիսների ինչքան կենթանի է սատկել կամ վերացել։ Նա ասաց 7 տարվա մեջ 70 տեսակ եւ պատճառաբանեց մեկը ծեր էր, մյուսը, չգիտեմ, տուբերկուլյոզ էր եւ այլն։ Այնքան հրաապարակումներ է եղել, որտեղ այս մարդը միշտ լպրծուն ձեռով, ձևով կարողացել է ինչ որ մի ձևով ազատվել պատասխանատվությունից, բայց այսպես պատկեր է ստացվում, բոլոր լրագրողները վատն են կամ կան լրագրողներ, որոնք անաչառ են, որովհետև իրա կողմնակիցն են։ Ցավոք սրտի այդ անաչառ չակերտավոր լրագրողների մեջ մենք այսօր դեպուտատներ ունենք եւ կողմնակիցներ եւ մոտիկներ վարչապետին։ Այնքան, գիտեք, այս ամեն պատկերը պատում են բնապահպանական ոլորտը, ամենամեծ քաղաքականության պրոստիտուցիայի ինչ որ բան է դարձավ, ոլորտը դարձավ։ Երբ որ դու խորանում ես, դու հասկանում ես, որ այդ միջազգային ծրագրերը, որոնց մասին իրենք խոսում էին եւ այլն, ոչինչ քո երկրին չեն տալի։ Ոչ մի այդ այդ քո ծրագրից ավելի շատ խոտ չի ուտում, ավելի շատ ձակ չի հանում, ոչ մի հովազ լավ չի ավելի բազմանում կամ չգիտեմ ինչ չի անում։ Այսինքն խորքային մենք որ նայում ենք, թայֆայության այդ երևույթներ շարունակվում, ինչը որ այս պարագայում ես օրինակ ողջունում եմ, որ չնայած որ համամիտ չեմ եւ ընդհանրապես եթե որպես քաղաքացի ենք մտածում, ես հեղափոխություններին դեմ եմ եւ միշտ ասում եմ, հեղափոխությունները անկման են տանում երկրները, դրա վառ իրականությունը եւ ապացույցը եւ հոկտեմբերյան հեղափոխությունն է, դրանից հետո մենք մի քանի տարի իրար հետևից ունեցանք տնտեսական անկումսով եւ այլն, բոլոր երկրները հետընթաց են ստանում։ Ցավում եմ, որ հասարակ մարդիկ, որոնց մենք սկսել ենք անվանել մի հատ բառով ժողովուրդ, մեծամասնությամբ չեն հասկանում եւ ցավում եմ, որ դրա հետևանքը եղել է նախորդ իշխանությունների այսպես ասած արխայնությունը, որ իրենք են որ կան։ Հասկանում եք, ես հարգում եմ մարդկանց, ոչ թե կուսակցություններ, ես հարգում եմ Նիկոլ Փաշինյանի կուսակցությունից այսինչ մարդոն, ասենք Սերժ Սարգսյանի կուսակցությունից այն մարդոն, ես հարգում եմ երկրորդ նախագահին եւ համամիտ չեմ, որ պետք է դնել, ասենք գեներալ Մանվելին ինչքան էլ ինքը վատը լինի, պիտակավորել եւ չգիտեմ ինչ սարքել, որովհետեւ կան սահմաններ եւ կա մի գիծ, որ այդ սահմանը պետքա չանցնել։ Մենք ամբողջ սահմանները անցանք եւ բնապահպանության ոլորտում մենք հիմա կոլապսի առաջ ենք կանգնել։ Հիմա ունենք այն, ինչ ունենք, ինչպես եք տեսնում ելքը եւ ում եք տեսնում նախարարի պաշտոնը։ Այդ հարցը, որ դուք տվեցիք, իմ մոտը ստորմուզ եղավ, որ ասում եմ, ես չեմ ուզում ոչ մեկի, որ նախարար լինի, այս կազմով ընդհանրապես չեմ ուզում, որ այդ նախարարությունը գոյություն ունենա։ Փակենք այս մի նախարարությունը եւս։ Եթե մենք մշակույթի նախարարությունը փակել ենք, գյուղատնտեսությունը փակել ենք, ուրեմն բնապահպանությունն էլ փակեք։ Եթե դուք ուզում եք այդ ձև, ուրեմն եկեք փակենք, որտեղ այդ նախարարությունում նորմալ մասնագետ չկա, որպես ինչ մնա, որպես ինչ որ ծրագիր գրենք, որ միջազգային կազմակերպությունները այստեղ ողորմության կարգով գրանտեր կամ եսիմինչեր անել։ Չէ, որ մենք հիմա տեսնում ենք Սորոսի այդ կազմակերպությունը, ճիշտ է, այդ բանից օգտվող մարդկանց ես շատերին հարգում եմ, նորմալ մարդիկ են, նորմալ մասնագետներ են, այդ գործ ունեն, չխորանալով ով այրան հափող են աշխատում այդ մարդիկ։ Ինչի թողենք, չէ, ես չեմ տեսնում այնտեղ մասնագետ, որովհետև մենք ունեցել ենք շատ վատ նախարարներ վերջին տարին։ Ես կարող էի մի փոքր ինչ որ լավ բանով ասել Արծվիկ Մինասյանը, բայց կրակն ես ընկնում, մեկին մի բան գովում ես, մեկի հարցակում են, հա, դու Արծվիկ Մինասյանի գովքն ես ան։ Ես ասում եմ, Արծվիկ Մինասյանը միակ նախարարն էր, որ լրագրողներին տեղ տվեց։ Եվ մենք ասում ենք, որ լրագրողը մենակով չի կարող մտնել անտառ, պահպանվող տարածք, նրան թույլտվություն է նախ պետք, նրան ուղեկցող է պետք, դա նրա համար չի, որ մենք ինչ-որ ծրագրերով փող ենք աշխատում, դա հիմարություն է մտածել, ոչ մի լրագրող ոչ Lexus-ներ ունի, ոչ եսիմ ինչ ունի, ինքը նվիրյալ է, այսօրվա դրությամբ յուրաքանչյուր լրագրող իսկապես
նվիրյալը, որովհետև կոպեկներով հանրության պատվերն է կատարում։ Մենք ունենք մենակ մի պատվեր, հանրության պատվեր եւ անարճառություն։ Եվ ես բոլոր իմ կոլեգաներին կապ չունի որտեղ են, ինչ են աշխատում, միշտ պաշտպանում եմ, որովհետև պետք է հասկանալ, որ առանց լրագրողական խոսքի մենք ընկնում ենք սոցիալական կայքերի ինչ որ սխալ ուղիների վրա եւ ստացվում են չակերտավոր հեղափոխություններ, չակերտավոր չգիտես ինչեր։ Մենք վերանում ենք իրական կյանքից, հեռանում ենք բուն բնությունից ու գնում ենք ինչ-որ վիրտուալ կյանքով ենք ապրում։ Տիկին Կիրակոսյան, նախագահ Հարմեն Սարգսյանը հանդես էր եկել մի ծրագրով, ծիծեռնակաբերդի շուրջ, հա, ծրագիր իրականացնելու հետ կապված, որքանով է սա բնապահպանական եւ դուք ինչ տեսակետ ունեք սրան։ Մենք մի քանի լրագրողով եւ ցանցը ընդհանրապես եւ բնապահպանների հետ մասնակիցների, որոնք Դալմայի այգիներով են զբաղվել, որոշել ենք առաջարկություն անենք նախագահին, որ այդ ձեր ծրագիրը խնդրում ենք արեք Դալմայի այգիներում, որովհետև պետք չի ընդհանրապես ձեր տալ արձագանքել էր նախագահը, եթե չեմ սխալվում, դեռևս տենց մեծ արձագանք չկա, մենք հանդիպում ենք խնդրել, ես չգիտեմ իրավաբանները պատրաստել են արդեն այդ որպես փաստաթուղթ թե չէ, որովհետև իրավաբանն էլ է աշխատում, որպեսի փաստավորված լինի։ Դալմայի այգիները շատ կարևոր էին եւ մեր շնչելու համար, թոքերի համար եւ պատմական հուշարձանների պահպանության, ցավոք սրտի այնտեղ մի քանի անցած տարի հուշարձաններ կան, որ քանդվեցին, ու ցավոք սրտի Նուշիկյան ասոցիացիայի կողմից, որը շատ լավ էս ինչ որ կազմակերպություններ էր, բաներ էր անում, հիմա միտումնավոր է եղել, թե պատահականություն է եղել, արդեն եղել է, եւ ուրարտական շրջանի մենք այնտեղ ջրատարներ ունենք, բա այլ ինչ ենք ցույց տալի, ቱրիզմ ենք ուզում զարգացնենք եւ այլն, հիմա վիրուսը կանցնի, հետո ቱրիզմի մասի խոսալով մարդկանց բերելու ենք, ինչ ենք ցույց տալու։ Չէ՞ որ Հռոմի հետ ենք համեմատվում, ասում ենք մենք ավելի հին ենք, չէ՞, 29 տարով։ Բա Հռոմը գնում ես ամբողջը, տեսնում ես հնություն է։ Մենք չունենք այդ ցույց տալու բանը, մի հատ Էրեբունին է, մենք գնում ես, տեսնում ես, որ այդ հնության վրա պատերին ինչ որ մեկը գրել է, ես բլ օսը ի կիսը։ Այն լրիվ բանի, Բենդերի պատմությունն է լինում։ Ի վերջո, եթե նախագահը չհամաձայնվի տեղափոխել ծրագիրը այս կողմ, ընդունելի փորձանք չի բերում, փորձենք։ Ես կարծում եմ, մեր ամենադժվար բանը լրագրողների, որ այս ընթացքում վերջին մենք չենք կարողանում վերլուծենք, թե ինչ կլինի։ Այնքան ամեն ինչ հանկախատեսելի է եղել ու լինում է, չգիտեմ, իսկապես չգիտեմ, կուզենայի որպիսի արձագանքեր, բայց ինքը նաև սահմանադրությամբ արդեն այդքան ուշ չունի։ Անփոփելով զրույցը, կորոնավիրուսը ի վերջո շրջակա միջավայրի կողմից է, թե ոչ, եւ ինչ շահեց բնությունը այս ստեղծված իրավիճակից։ Կարծում եմ բոլորս, մանավանդ երևանցիները, դուրս գալով փողոց զգում են մաքուր օդը, ակնհայտ է, եւ ամբողջ աշխարհով մենք հասկացանք, որ գլոբալ տաքացման շրջանում մենք մի քանի ամսով փակելով եւ արտանետումները սահմանափակելով մեծ գործարանների ունեցանք մաքուր օդ առնվազն, եւ գիտությունը ոչ թե ես, Գրիգորյան, մենք չենք կարողանում այդ օդի մաքրությունը զգալ դիմակի տակից, ինչ կասեք այս մասին։ Այս դիմակի ես դեմ եմ միշտ, ես հենց ինձ չեմ ասում դեմ եմ կամ ինչ եմ, որովհետև այն դիմակները, որոնք մենք կրում ենք, դրանք բժշկական դիմակներ չեն, հատուկ դիմակներ չեն, դրանք մի քանի ժամը 1-3 ժամի ընթացքում պետք է փոխվեն, եւ երբ որ դու հասկանում ես, որ Հայաստանում ես ապրում, այդ շոքին դիմակը կրել, ուղղակի նշանակում է, որ բերանի եւ քթանցքի խորոչում դու բակտերիաներ ես հավաքում, եւ վիրուսի փոխարեն դու ունենում ես բակտերիալ ինչ որ հիվանդություններ, հավանականությունը։ Համենայն դեպս փակ տարածություններում գուց է, բայց եկեք հասկանանք, այս վիրուսը անհասկանալի է։ Մենք ինչու ենք պարտադրում, երբ որ նույնիսկ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը չի հորդորում այդ դիմակները հագնել, այն էլ մաքուր օդի ժամանակ։ Ապա ինչու։ Այդքանը երևի, շատ չծավալվենք հիմա, այլ ասեն բնապահպանությունից անցան առողջապահության։ Բնապահպանությունը շահեց թե ոչ։
կորոնավիրուսից, այսպես ասած։ Բնությունը շահեց, բայց մարդիկ էլ երևի կշահեն։ Իրանք ընտանիքներին մոտիկ կլինեն, գուցե կարևոր են եւ արժևոր են իսկական բնությունը։ Ես հուսով եմ, որովհետեւ մեր ազգը այն մարդիկ են հիմա դարը, որ ամեն մի քայլող կենթանի վերցնում են որսի տեսակ են ընկալում։ Ցավոք այդպես պիտի ասեմ։ Իսկ ինչու մենք սկսեցինք խոսակցությունը եւ ավարտենք, որ կարելի է ուղակի սեփական փորձով տանը գոնե մի հատ մի փոքր կենթանի պահել։ Ես կողմնակից եմ։ Թեկուզ այն սարդ լինի։ Թեկուզ այն սարդ լինի։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես էլ եմ շնորհակալ։